Ընկերներ ջան, սկսում ենք հոկտեմբերի 13-ից 19-ի շաբաթվա կարևոր բիզնես ու կրթական իրադարձությունների ամփոփումը։ Այս շաբաթը հագեցած է միջազգային շփումներով, խորը վերլուծություններով ու մարդկային հոգեբանության մասին հետաքրքիր բացահայտումներով։ Նախապես ասեմ, որ ներկայացվող միջոցառումների հղումները ինչպես միշտ կգտնես Նաջարյան and Friends-ի YouTube-յան ալիքի մեկնաբանությունում, հետևիր էջին, հավանիր, մեկնաբանիր, մի խոսքով կապի մեջ գնացինք։ Հոկտեմբերի 14, ժամը 9-ին, Silicon Mountains 2025, վերադառնում է նոր ձևաչափով։ Այս տարվա խորագիրն է Anatomy of AI։ Աշխարհի տարբեր երկրներից ժամանած փորձագետները Դվին Հոլում կքննարկեն արհեստական բանականության կառուցվածքը, թաքնված շերտերն ու ազդեցությունը մարդկային ապագայի վրա։ Նախատեսվում է 800-ից ավել մասնակից, կլինեն 10-ից ավել խոսնակներ, VIP B2B գոտիներ, անհատական հանդիպումների սրահներ, ինտերակտիվ AI գործիքներ։ Հասցեն Դվին Հոլ։ Մասնակցությունը անվճար է, բայց պարտադիր նախագրանցումով, ոնց հասկացա, արդեն 1000-ին հասել է գրանցվողների թիվը։ Հոկտեմբերի 22-23 Business Support Center-ը մեր Սամվել են Գևորգյան։ Համագործակցելով Դուբայի առևտրային պալատի հետ, կազմակերպել է B2B հանդիպումներ New Horizons Roadshow to Armenia ծրագրի շրջանակում։ Ինչի համար եմ այս միջոցառման մասին հիմա խոսում, ընկերներ ջան, քանի որ գրանցման վերջնաժամկետը հոկտեմբերի 15-ն է այս շաբաթ։ Դուբայից ժամանած ավելի քան 20 ընկերություններ 2 օր շարունակ կմասնակցեն B2B հանդիպումների Երևանում Armenia Marriott հյուրանոցում։ Թեմատիկան ընդգրկում է բժշկական սարքավորումներ և դեղագործություն, շինարարություն և արտադրություն, բեռնափոխադրումներ, վերականգնվող էներգիա, արագ սպառվող ապրանքներ։ Մի հատ էլ կրկնեմ, գրանցման վերջնաժամկետը հոկտեմբերի 15, թե չէ միջոցառումը էն մյուս շաբաթ է։ Հոկտեմբերի 17 ժամը 19-ը, Չինաստան գլոբալ արտադրական հաբ, ինչպես ինտեգրվել մատակարարման շղթաներին, կազմակերպել է BS Cosmo Family միջազգային բիզնես ակումբը։ Խոսնակ Մակ Արզումանյան, Yazhon Group-ի և Armenian Chinese Medical Consulting Center-ի հիմնադիր։ Թեմաներ՝ ինչպես գտնել հուսալի արտադրողներ Չինաստանում, ինչպես նվազեցնել մատակարարման ռիսկերը, ինչպես ինտեգրվել գլոբալ շղթաներին, ինչպես խնայել ծախսերը երկարաժամկետ համագործակցության միջոցով։ Մասնակցության արժեքը 15,000 դրամ, անցկացման վայրը BS Cosmo Business Hub, Մհեր Մկրտչյան 8։ Եվ հոկտեմբերի 17 ժամը 19-ին կազմակերպել է Mind Skill Training Academy-ն։ Թեման հոգեբանական է, ինչպես արդյունավետ հաղորդակցվել ոչ հեշտ մարդկանց հետ։ Տրեյնինգը վարում է իմ լավ ընկեր Սեդա Վարդանյանը, Mind Skill Training Academy-ի հիմնադիր, տրեյներ, հոգեբանական գիտությունների թեկնածու։ Թեման ընդգրկում է ինչպես ճանաչել ոչ հեշտ մարդու տիպը, ինչպես չեզոքացնել մանիպուլյացիաները, ինչպես կառավարել հույզերն ու վարել բարդ հաղորդակցում առանց այրման։ Մասնակցության արժեք 40,000 դրամ, ավարտին կտրվի մասնակցության հավաստագիր։ Անցկացման վայրը նախնական Van Business կենտրոն, Թումանյան 23, բայց ամեն դեպքում հետևեք թարմացումներին։ Այս շաբաթվա համար էլ այսքանը, կհանդիպենք հաջորդ կիրակի նույն ժամին, գրկում եմ։